Ես 10 Նազարյանն եմ, Հայաստանի պարաօլիմպիկ մարզիկ եմ, մասնակցել եմ 5 անգամ պարաօլիմպիկ խաղերի։ Ես չէի պատկերացնում, ոնց կարող է աշխատա մարդը սպորտով զբաղվի, բասկետբոլ խաղաշ, շտանգա բարձրացնել, չէի պատկերացնում։ Դեռ խնդիրներ ունենք չլուծած, այն ոգևորությունը, այն ուժը, որ մենք ունենք, այն ինտուզիազմը, որով մենք առաջ ենք շարվում, չի խանգարում այդ պրոբլեմները։ Այն ինչ որ անում են, ես համարում ոչ թե օգնություն, այլ պարտականություն։ Մեր նպատակն է զարգացնել հաշմանդամային սպորտը Հայաստանում։Մենք 3 ընկերներով 2020 թվականին հիմնեցինք հաշմանդամների սպորտաձևերից պարաատլետիկայի ֆեդերացիան, հաջորդաբար նաև ծմերային մարզաձևերի ֆեդերացիան և հաշմանդամային ծանրամարդի ֆեդերացիան։ Մենք ինքներս, հիմնադիրներս, ես, Տասիկ Նազարյանը, Ունի Գողովագիմյան, Արդագը Պողոսյան և մեր մյուս ընկերները անցել ենք այդ ճանապարհ, այսինքն հաշմանդամային սպորտում գրեթե 30 տարի ենք և միջազգային փորձ ունենք աշխարհի առաջնությունների, Եվրոպայի, պարաօլիմպիկ խաղերի և կարծես ավելի հեշտ է նույն հաշմանդամային սպորտի մեջ նաև կոփել մեր տղաներին։ Հիմնականում ներգրավել ենք մեր ֆեդերացիայում նոր մարզիկների, նոր հաշմանդամների, որոնք որ նաև մեր վերջի 44 օրվա պատերազմի ժամանակ վիրավորված տղաներն են, նպատակն է, որ իրենց ներգրավենք սպորտի մեջ, աշխատենք և ունենանք լավ մարզիկներ։ Մասնակցել եմ Ղարաբաղում տեղ ունեցած պատերազմին, վիրավորում եմ ստացել բեկորային և լսողության հետ կապված խնդիրներ։ Փոխարման մասին իմացել եմ, ուզեցի մասնակցեմ Պասկամարտի մրցումներին, հաճելի միջավայրը ծանոթացել եմ տղաների հետ, հաճելի շփումներ, ծնոր ծանոթություններ։ Ծանոթացած 10-ից հետ իրենք ասացին, որ սենց բան կա, սենց սպորտ կոմպլեքսը հավաքում են, որոշեցի որ գամ։ Շատ հաճելի է այս տղերքի հետ ծանոթանալը, այս մարզումները, այս առօրյան օրը իրանց հետ անցկացնելը շատ հաճելի է իմ համար։ Մենք որոշեցինք, որ մենք անելիք ունենք այս տղերքի առաջ, մենք էլ մեր ներդրումը պետք է ունենանք իրենց կյանքը բարելավելու և իրենց կյանքի մեջ դրական փոփոխություններ կատարելու։ Եվ 3 ընկերներով, Հայկի և Օլիկի հետ միասին սկսեցինք շրջել հիվանդանոցներով, այցելում էինք տղաներին, հոգեբանորեն իրենց դրական խորհուրդներ, մեր կյանքի անցած ճանապարհը, դժվարությունները, հաջողություններն էինք պատմում։ Հետո միտք ծագեց, որ պետք է այս տղեկին համախմբենք։ Ես Կարինե Դանելյանն եմ, մասնագիտությամբ ուսուցիչ եմ։ Աշխատում եմ այստեղ իրանց լինել և որպես մայր, և որպես ընկեր։ Իրենք գիտեն, որ եթե իրանց հետ ինչ-որ մի բան կատարվի, ես իրանց կողքն եմ, ես չեմ թողի իրենց։ Ամեն ինչ անելու ենք, որ այս տղաները միշտ սպորտային ակտիվ կյանքի մեջ ունենան, բայց պարտադիր չի, որ իրենք լինեն պրոֆեսիոնալ մարզիկներ, իրենք կարող են միշտ ակտիվ սպորտային կյանք ունենալ, այսինքն իրենց առողջ լինելու համար, և ասեմ, որ պարտադիր չի զին հաշմանդամ, այսինքն ընդհանուր Հայաստանում բոլոր հաշմանդամություն ունեցող անձինք կարող են զբաղվել սպորտով, և մենք ամեն ինչով կփորձենք աջակցենք, որ այդ մարդիկ նույնպես ընդգրկվեն հաշմանդամային սպորտի մեջ։ Ես Տիգրան Գրիգորյանն եմ, ծառայել եմ քարվաճառում որպես սպա, վիրավորում են ստացել եմ հենց այդտեղ, ոտքի ամպուտացիա աջ ոտքս։ Ինձ տպավորություն է դարել, անկյաս ասել, որ կապ չեն ունես մեկ ոտ, թե չէ, ընդհանրապես չի խանգարում դրան լավ մարզիկ ընելու կամ դիտեմ ինչ-որ մի լավ բան անելու համար։ Երբ որ դեպքը պատահի, ես մտածում եմ, որ ես միայնակ եմ, ինձ նման երկրորդը չկա, ես չէի պատկերացնում, ոնց կարող է աշխատա մարդը
սպորտով զբաղվի, բասկետբոլ խաղաշ, շտանգա բարձրացնի։ Ջուլերս կարճենելի, հենաշարժողական վերջութներս ստեղ շատ դավանցնում, բասկամարտով զբաղում եմ 3 տարի, իսկ ծանրամարտով 1, ունեմ լիքը հաղթանակներ ու դել շահունակելու եմ սպորտի մեջ զարգանալ։ Իրենք չէին էլ պատկերացնում, որ մի ոտքով ոնց կարելի է դա հոգ քշել, բայց այդ ամեն ինչը իրենց փորձը, Ստասը, մի ուրիշ տղաները, Հայկը ցույց տվեցին, որ ամեն ինչ հնարավոր է։ Հիմա տղաներ ունենք, որ դա հոգ են քշում մեկ ոտքով եւ սպասում են ձմեռային հավաքներին։ Մինչ այժմ մենք արդեն ձմեռային եւ ամառային սպորտաձևեր ունենք։ Ձմեռային սպորտաձևերն են լեռնադահուկային, սնոուբորդ եւ դահուկավազք։ Ամառային սպորտաձևերը դեռևս լող, սայլակավազք, բասկետբոլ, գնդի հրում, հետագայում նաեւ կունենանք նիզակի նետում եւ այլ պարաատլետիկ տեսակներ։ Մեզ ուրեմն հաջողվեց 2020 թվականի հունիսին մասնակցել նաև Լեհաստանում անցկացվելիք Եվրոպայի առաջնության ատլետիկայի եւ ես Ստասը եւ մեր մյուս ընկերը Սամբատ Կարապետյանը Հայաստան ներկայացրինք Եվրոպայի առաջնությանը սայլակային վազք սպորտաձևում եւ դժգոհենք Լեհաստանից հետո արդեն ծաղկաձորում շատ ավելի երկար մարզումներ կազմակերպեցինք, քանի որ պետք էր, որ միշտ տղաները ակտիվ սպորտային մարզավիճակում լինեին։ Ունենք մոտավորապես արդեն 30 տղաներ, նոր տղաներ, որոնք սիրով գալիս են մարզվելու, մրցելու եւ ընթացքում պետք է իրանց մեջից արդեն առանձնացնենք այն տղաներին, որոնք որ իրոք ցկտում են դեպի մեծ սպորտը։ Եվ Լեհաստանում հաջողվեց մեր մարզիկին Ստաս Նազարյանին հավաքել միավորներ, այսինքն այդ մրցումից էր կախված մեր մասնակցությունը Տոկիոյի պարալիմպիկ խաղերին։ Շատ ուրախ եմ, որ մասնակցեցինք Տոկիոյի պարալիմպիկ խաղերին, որ դեմ ամեն մարզիկի համար պարալիմպիկ խաղերը կամ օլիմպիկ խաղերը դա ամենագագաթնակետն է եւ նույնիսկ մասնակցությունը։ Օգոստոսի 11-ից 15-ն էլ կազմակերպել ենք սպորտի զին հաշմանդամների համար մրցաշարը, նորից մի խումբ տղաների ենք ընդգրկել, նոր եւ մեր նախկին տղաներին։ Հիմա էլ ամառային սպորտաձևերի մասով ենք իրենց ցուցադրում ամառային սպորտը։ Մեր սպորտային հավաքին հիմնական մրցելու են 4 սպորտաձևում՝ ատլետիկա, սայլակավազք, բազկամարտ եւ լող սպորտաձևերում։ Իրականում լուրջ պայքար է ընթանում իրենց մեջ։ Ի զարմանս մեզ տղաները արդեն սայլակավազքում շատ լավ արդյունքներ ունեն եւ արդեն կարելի ասել, որ այդ արդյունքներով իրենց թույլ են տալիս նաեւ միջազգային մրցումների մասնակցել։ Մենք էլ զարմացանք, բայց այնքան ուժեղ տղաներ են, որ իրենց ուժը նաեւ ցույց տվին սպորտում։ Ունենք մրցանակներ, պատվոգրեր եւ փորձենք իրենց քաջալերել, քանի որ իրենց առաջին լուրջ մրցումներ։ Այս տարի առաջ չունենք աստուց, բայց նախատեսել ենք գոնե 2 անգամ երկրից դուրս մրցումներ կան, որ պետք է տղաներին տանենք։
բազմաթիվ դեռ խնդիրներ ունենք չլուծած, սկսած մարզական գույքից, սկսած մարզադահլիճներից եւ մինչեւ դպրոցի բացակայությունից, բայց այն ոգևորությունը, այն ուժը, որ մենք ունենք, այն ինտուզիազմը, որով մենք առաջ ենք շարվում, չի խանգարում այդ պրոբլեմները եւ օգնում է մեզ առաջ գնալու։ Մինչեւ հիմա պետական աջակցություն չենք ստանում եւ մենք աշխատում ենք բարեգործական հիմունքներով, օգնում են մեր ընկերները, մեր ծանոթները, մի խոսքով գտնում ենք այդ միջոցները, որ կարողանանք մեր ֆեդերացիաները գործունեությունը էլ ավելի զարգացնենք եւ էլ ավելի ակտիվ պահենք։ Ծաղկաձորի հավաքը մեզ հովանավորել է միասին կազմակերպությունը, ամերիկայից տղաներ, որոնք որ մեկ օրում հավաքեցին գումարը եւ ցանկացած հարցում ասում են, որ փորձենք ձեզ օգտակար լինել։ Լեհաստանի ծախսերը կառավարություններ հոգացել, որ շատ շնորհակալ ենք։ Մեզ օգնում է բարի ընկերությունը։ Մեզ արդեն 2 տարի է Transport ընկերությունն է թույլատրում, որ իրենց մարզասրահից օգտվենք, որ շատ կարևոր է մեր սպորտի համար։ Մեզ օգնել է Լևոն Քոչարյանը եւ նաեւ իմ Տոկիոյի պարալիմպիկ խաղերի ամբողջ մարզումների ծախսը ինքն է հովանավորել։ Մեզ Կանադայից են օգնել մեր ընկերները։ Մի խոսքով, փորձել ենք, որ միշտ իրենց միջոցով ակտիվ պահենք մեր ֆեդերացիաների ակտիվ կյանքը։ Հույսով եմ, որ, չգիտեմ, մի օր պետական մակարդակով էլ կգնահատեն մեր աշխատանքը եւ կհասկանան, որ մենք պետության կարիք ունենք եւ այո, իսկապես մենք ունենք պետության կարիքը։ Ես տղեկից այնքան էներգիա եմ վերցրել, այնքան կյանք եմ վերցրել, այդ փոխանցվել այն, ես է գնացել եմ ընտանիքիս եմ փոխանցել։ Ինձ համար մեծ պատիվ է լինել այստեղ իրենց կողքին, աջակցել, իրանք էլ ինձ են աջակցում։ Սա թիմային աշխատանք է, իրանց կարիքավոր չենք դա։ Այս ես տղեկ են, մենք իրանց ենք օգտում, իրանք է մեզ են օգտում։ Կարող է ես գործով, իրանք իրենց էներգիայով ու կյանքով։ Աշխատում ենք այս տեսակ, չենք կոնկրետացնում, առանձնացնում սպորտը, նաև աշխատում ենք հոգեբանորեն իրենց ներկայացնել մեր կյանքը, մեր ընտանիքների կյանքը, մեր երեխաների, ուզում ենք, որ իրենց էլ փոխանցենք այդ դրական մտքերը եւ գաղափարները։ Շատ արդյունավետ է եւ դրա արդյունքները արդեն տեսնում ենք։ Տղաների հետ շփման ժամանակ մենք կրկնակի, երակի, տասակի ավելի շատ ենք մոտիվացվում, ստանալով նրանցից այն էներգիան, որոնք որ մենք ոչ մի տեղից չենք ստացել, որովհետև մենք գիտենք, այդ տղաները արդեն իսկ իրենց կյանքի ընթացքում ապացուցել են, որ իրանք հաղթող տեսակ են, ու հաստատ իրանք ցանկացած բնագավառում կլինեն հաղթող։ Տղաների գործունեությունը այնքանով է պետք, որ այսօր տղաներին այդ դուխ տալը, կողքի լինեն էլ այդ հոգեպես օգնելը շատ կարևոր է։ Ես էլի եմ ասում, որ մենք այդ զինվորներին պարտավոր ենք։ Դրա համար այն ինչ որ անում են, ես համարում ոչ թե օգնություն, այլ պարտականություն։ Նմանատիպ միջոցառումները շատ դրական ազդեցություն ունեն այն առումով, որ մասնակցում ես սպորտային միջոցառմանը եւ չափում ես քո ֆիզիկական հնարավորությունները։ Եվ արդեն քո ֆիզիկական տվյալները համեմատում ես մյուս մասնակիցների հետ եւ եկող միջոցառմանը, դու այդ ընթացքում արդեն սկսում ես քո ֆիզիկականի վրա աշխատել, սպորտով զբաղվել, ավելի խորացնել եւ հաջորդ միջոցառումի մասնակցելը դու արդեն ինքդ քո վրա փոփոխությունը զգում ես։ Հաշմանդամության ձեռքբերումը բեկումնային փոփոխություն է բերում մարդու կյանքում եւ մեծ քաջություն է պահանջվում, որպեսզի մարդ կարողանա ընդունի արկա փոփոխությունները եւ կարողանա շարունակել ապրել։ Մեծ կարեւորությունն է սպորտը,
մարդու սոցիալ-հոգեբանական հարմարման գործընթացում, որտեղ սպորտի միջոցով մենք կարողանում ենք նոր մարտահրավերներ ներզմեզ նետել եւ հաղթահարել։ Հիմա ամբողջ աշխարհում, նո Ամերիկայում հատկապես Օլիմպիկ եւ Պարաօլիմպիկ կոմիտեները համախմբվել են եւ դա մոտիվացնում է թե Պարաօլիմպիկ մարզիկին, թե Օլիմպիկ մարզիկին։ Ու հիմա ամբողջ աշխարհում է այդ տարածվում, սկսում են արդեն համախմբված աշխատել, նույնիսկ Տոկիոյի Օլիմպիական խաղերի ժամանակ արդեն ես ուրախալի եի հետևում այդ խաղերին, մրցավարների հագուստների վրա կար թե Օլիմպիական լոգոն, թե Պարաօլիմպիկ լոգոն, այսինքն դա նշանակում է, որ այդ արգելքը վերանում է, այսինքն ընդհանուր ինչ որ մի ընտանիք է դառնում, ընդհանուր խումբ է դառնում։ Դա շատ շատ կարևոր է, ես շատ ուրախ եմ դրա համար եւ ուզում եմ, որ Հայաստանում էլ տենց լինի։